daima, nu vor așteptă care o să vă mulțumesc. Կան մարդիկ, որոնց դրված է ապրել ներկայում, ոմանց կերտել ապագան, ոմանց էլ արդեն այսօր վիճակված է ապրել հավերժության մեջ։ Էդվարդ Միրզոյան։ Մարդ, որի 80-ամյակը այս տարի դեռ շատ անգամ պիտի նշվի, տոնվի, քանզի իր ծնունդը ինքնին երևույթ է։ Կոմպոզիտոր, պրոֆեսոր, դասախոս, երաժշտական հասարակական գործիչ, կոմպոզիտորների միության պատվավոր նախագահ, այս ցանկը շարունակելի է։ Սակայն անհրաժեշտ է լրացնել այն ամենակարևոր արժանիքով՝ մեծ մարդ։ Արժանի լինելով անհատական մեծալման, նա գերադասեց նվիրել այս երեկոն հայ երաժշտական իրականության մեջ անգերազանցելի տեղ զբաղեցնող այսպես կոչված հզոր խմբակին, կյանքի և ստեղծագործական ընթացքի իր ընկերներին՝ Ալեքսանդր Հարությունյան, Ղազարոս Սարյան, Առնո Բաբաջանյան, Ադամ Խուդոյան։ Նրանցից երեքը ցավոք մեզ հետ չեն, բայց իրենց կողմից թողած անգնահատելի ավանդը հարստացրել է ոչ միայն հայ, այլև համաշխարհային երաժշտական գանձարանը։ Մի առիթով ամենայն հայոց կաթողիկոս, երջանկահիշատակ Վազգեն Առաջինը, հյուրընկալելով իր մոտ այս հնգյակին, ասել է. «Ինչ պատխաբեր էր հայոց հողի արգանդը 21-22 թվականներին, որ այսպիսի տաղանդներ ծնեց ի հպարտություն հայ ժողովրդի»։ Այս և այլ հուշերով կիսվեց երաժշտագետ պրոֆեսոր Արաքսիս Արյանը։ Երեկոյի ներկա էր նաև Երևանի քաղաքապետ Ռոբերտ Նազարյանը։ Բոլորը սիրով համաձայնվեցին, որպեսզի մենք Էդվարդ Միխայլովիչին շնորհենք Երևանի պատվավոր քաղաքացու կոչում։ Այս ավանդի համար անվանի կոմպոզիտոր, հասարակական գործիչ, ՍՍՀ-ն և ՀՍՀ ժողովրդական արտիստ, Հայաստանի կոմպոզիտորների և երաժշտագետների միության պատվավոր նախագահ Էդվարդ Միքայել Միրզոյանի շնորհել Երևանի պատվավոր քաղաքացի կոչում։ Շնորհավորում ենք ձեզ։ Ալեքսանդր Հարությունյանը չմոռանանք դրա մասը։ Հարգելի Ռոբերտ Միկելովիչ, սրտաց շնորհակալություն եմ հայտնում ձեզ անձամբ։ Իհարկե, չեմ հասկացում, որ նախաձեռնությունը ձեռքն է։ Այդպես եմ մտածում։ Երեկոյի ընթացքում հնչած ստեղծագործություններն էլ այդ հինգ կոմպոզիտորների գործերից էին, որոնք հնչում էին ինչպես երիտասարդ, այնպես էլ անվանի միջազգային ճանաչում ձեռք բերած երաժիշտների կատարմամբ։ Ժողովրդական ակունքների և դասական ավանդույթների հետ կապված այս ստեղծագործությունները շրջադարձային եղան 20-րդ դարի ժամանակակից հայ երաժշտության մեջ և դեռ շատ անգամ կհիացնեն գալիք սերունդները։